Համլետ եղբայրը առավոտյան զանգեց, մի քիչ հիվանդ է, խնդրում եմ աղոթնայիդ մեջ հիշեք, մրսելա, տենց հիվանդացելա, աղոթնայիդ մեջ հիշեք, թող Տերը շուտով բժշկություն անի, եւ մեր մնացած բոլոր հիվանդ քույրեր եղբայրներն էլ թող Տերը բժշկի, ամեն։ Փառքորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօր միասին կկարդանք այն բոլոր անեսքները, որ Տեր Աստվածը տվեց Ադամին Եվային, եւ տեսնենք ինչպես այդ անեսքների հարցը Տեր Իսուս Քրիստոսը լուծեց։ Սկզբից կկարդանք անեսքները, որը գրված է ծննդոց գլխում, հետո ուրեմն դրանց հարցերը ինչպես լուծվեց։ Սա ծննդոց երրորդ գլուխն է ծննդոց գրքի, հիշում եք, որ Ադամը Եվան մեղ գործեցին, Տեր Աստծո ձայնը լսեցին, մտան ծառերի հետևը, պահկվեցին, իրենց ասես թզերն ու տերևների շորեր էին կարել եւ այլն, բայց երբ որ Աստված եկավ եւ խոսեց իրենց հետ, Ադամը Եվային մեղադրեց, Եվանոցին մեղադրեց, հա, այսպես տարբեր մեղքեր գտան եւ Տեր Աստվածը դատաստան արեց եւ ասաց, եւ Տերն Աստված ասաց Օձին, քանի որ այս բանը արեցիր, դու անիծյալ լինես բոլոր անասուններից եւ դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա գնաս եւ հողուտես կյանքիդ բոլոր օրերում, եւ ես ճշնամություն եմ դնելու քո եւ կնոջ միջև եւ քո սերնդի եւ նրա սերնդի միջև, նա քո գլուխն է ջախջախելու, իսկ դու նրա գարշապարն ես ճզմելու։ Կնոջը նա ասաց, խիստ շատացնելու եմ քո ցավերը եւ հղիության ցավով ես զավակ ծնելու եւ քո ցանկությունը դեպի քո ամուսինն է լինելու, և նա իշխելու է քո վրա։ Եվ Ադամին ասաց, քանի որ դու լսեցիր քո կնոջ խոսքին և կերար այն ծառից, որի համար քեզ պատվիրել է ասելով դրանից չուտես, անիծյալ է երկիրը քո պատճառով, նրանից նեղությամբ ես ուտելու քո կյանքի բոլոր օրերում, փուշ ու տատասկ է այն բուս ցնելու քեզ համար և դաշտի խոտն ես ուտելու, երեսիդ քրտինքով ես հաց ուտելու, մինչև որ ետ դառնաս դեպի երկիր, քանի որ նրանից էիր վերցված, քանի որ հող ես ու պիտի հողը ու դեպի հողը պիտի դառնաս, եւ Ադամը իր կնոջ անունը Եվա դրեց, եւ այլն։ Այս անեսքները մի անգամ կարդացինք, սրա լուծումն էլ կարդանք, հետո մեկ-մեկ ուրեմն կքննենք։ Պողոս առաքյալը գաղատացիներին ուղված թղթում, երրորդ գլխի 13-րդ համարում այսպիսի մի միտք է հայտնում. Քրիստոսը մեզ փրկագնեց օրենքի անեցքից, մեզ համար անեցք դառնալով, որովհետև գրված է, թե անիծյալ է նա, ով կախվում է փայտից։ Առաջին միտքը, որ ուզեմ հիշենք մենք, այս բոլոր անեցքները Քրիստոսը իր վրա վերցրեց, ինքը անեցք դառնալով, այսինքն այդ ամբողջ անեցքը, որ Աստված ասեց, Քրիստոս ինքը դարձավ, ինքը վերցնելով իր վրա, սա առաջին միտքն է, փայտի վրա կախվելով, այսինքն խաչի վրա Քրիստոս էս հարցը լուծեց, այս բոլոր անեսքների հարցը փայտի վրա կախվելով, անիծյալ լինելով, ինքը Ադամի Եվայի ամբողջ բնության այս անեսքը վերցրեց իր վրա։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, Կողոսացիներին ուղված ցուցն է, երկրորդ գլխի 14-րդ տունը, որը նույն միտքն է արտահայտում, մի քիչ ուրիշ բառերով։ Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի և ձեր մարմնավոր անթլպատության մեջ, կենթանացրեց նրա հետ, ներելով մեր բոլոր հանցանքները, մեզ հակառակ և մեր դեմ գրված պարտամուրակը ջնջելով, նա մեջտեղից վերցրեց այն խաչապայտին կամելով։ Այդ ամբողջ մեր պարտքերը, մեղքերը, անեսները, որ գրված էր, Քրիստոսը վերցրեց և խաչապայտին կամելով այս հարցը լուծեց, պատրեց, վերացրեց մեր բոլոր անեսքները։ Ահա տեսնում ենք, որ այդ առաջի օրերի մեջ, Ադամի Եվայի օրերի մեջ, Աստծո անեսները ժառանգեց Ադամը, Եվան, մեր նախահայրը, նախամայրը, և մենք բոլորս այս անեսքի տակ ենք ծնվում, բայց վերջի օրերի մեջ Տեր Իսուս Քրիստոսի միջոցով, Աստծո որդու միջոցով, իր խաչի, ուրեմն կատարած գործի միջոցով այս բոլոր հարցերը լուծվեց։ Բայց հիմա, ինչպես խոստացել էինք, մեկ առ մեկ տեսնենք ինչ անեսքներ էր և ինչպես այս անեսքների հարցը լուծվեց։ Առաջի անեցքը
որ տալիս է Տեր Աստվածը, ասաց օծին, առաջի անեծքը օծներ, որ օծի վրա էր Տեր Աստծո անեծքը, ասում է, դու անիծյալ լինես բոլոր անասուններից, դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա գնաց, գնաս և հող ուտես կյանքի բոլոր օրերում, ուրեմն սրանից ելնելով մարդիկ գտնում են, որ օծը ինչ-որ ուրիշ ձևի կառուցված կա ունեցել, ըստ երևույթին, և անեծքից հետո սկսել է փորի վրա սողալ, սա անեծքի հետևանքն է, և ասում է, դու հող ուտես քո կյանքի բոլոր օրերում. Այս հարցի պատասխանը ուրիշ անեծք, որ ինչպես է օծը հող ուտում և այլ, ուրիշ անեծքների մեկնությունը, որ կարդանք, այս հարցի պատասխանն էլ կլինի, բայց դուք հիշեք այս անեծքը, այս առաջի անեծքը, որի մասին դեռ կխոսենք, անպատասխան չենք թողնի, դուք հիշեք, անցնենք երկրորդ անեծքին. Թշնամություն եմ դնելու քո և կնոջ միջև, քո սերնդի և նրա սերնդի միջև, նա քո գլուխն է ջախջախելու, իսկ դու նրա կարշապարն ես խայթելու, ճզմելու և այլ։ Սա մենք գիտենք, շատ լավ գիտենք, որ սա կնոջ սերնդը և օծի սերնդը սա Սատանայի և Տեր Իսուս Քրիստոսի ուրեմն պայքարն էր, Սատանան պայքարում է ցանկացած մարդու, որպեսի խափի և տանի դժող, ինչպես հաջողացրեց Եվային և Ադամին խափելով, Աստծո ներկայությունից կցելով, բոլոր մարդկանց ինքը մոտենում է, ոմանց հաջողվում է, ոմանց չի հաջողվում, բայց իրա այս գործը սա է, և նա թշնամի է Աստծուն, որտև Աստված ամեն բան անում է, և Հիսուսը ամեն բան անում է, որպեսի մեզ փրկի։ Այս թշնամությունը խաչի վրա լուծվեց, այս նրա գլուխը ջախջախվեց խաչի վրա, կարդացինք, չէ, խաչի վրա Աստված այս բոլոր հարցերը լուծեց, այս անեծքի հարցերը լուծեց, և Սատանայի գլուխը ջախջախեց կնոջ սերնդով, որը Սուրբ Տիրամոր որդին էր Տեր Իսուս Քրիստոսը, որը նաև Աստծո որդի էր, և երկրորդ բանը, որ նա պիտի խայթեր նրա գարշապարը, սա այդ չարչարանքով այդ խաչի մահն էր, որ Սատանան ոչ միայն այսինքն խաչի մահ, խաչից առաջ էր, եթե հիշում եք, մեզ չարչարանք կրեց Տեր Իսուսը, ծեցվեց, թքեցին իրա վրա շատ մեծ դժվարություններով և խաչի վրա էլ չարաչար մահով մահացավ, սա էլ Սատանայի, այսպես ասած, գործներ, խայթոցներ, որ նա կատարեց, և եթե մի պահ հիշենք նաև այդ օծի պատմությունը, որ Մովսեսը բարձացրեց, ահա այսպես օծը կարծես իր ամբողջ թույնը թափեց Քրիստոսի վրա և իր ամբողջ չարչարանքները, որ հնարավոր էր և անհնար էր, Քրիստոսը ուրեմն վերցրեց իր վրա, և ամենամեծ չարչարանքը Քրիստոսի համար նա էր, որ ինքը այդ պահին լքված զգաց իրեն Հոր Աստծո կողմից, և այդ աղաղակը խաչի վրա, Աստված իմ ինչի ինձ թողեցիր, սա էր ամենամեծ չարչարանքը, որ և ամենամեծ տառապանքը, որ Տեր Իսուս Քրիստոսը վերցրեց իր վրա, և թշնամություն, այսօր այդ թշնամությունը դեռ մենք տեսնում ենք, որ Սատանան թշնամի է մեզ, համար մեկ թշնամինա, և մենք թշնամի չունենք, մենք մեր մարդկանց մեջ ենք թշնամի փնտրում, մեր եղբայր քույրերի մեջ ենք թշնամի փնտրում, բայց մենք իմանանք, որ մեր թշնամությունը Սատանայի դեմ է, և մենք Սատանայի դեմ պիտի աղոթենք, Սատանայի դեմ պիտի պայքարենք, և նրա բոլոր այսպես չար գործերի, չար ուրեմն սերմերի դեմ պիտի պայքարենք։ Հռոմեացիների ուղված նամակում, ուրեմն այս թշնամության հետ կապված, Պողոս Առաքյալը այսպիսի բանը ասում, 16-20-ում, տեսեք ինչ է գրում Պողոս Առաքյալը։ Եվ խաղաղության Աստվածը շուտով Սատանային պիտի խորտակի ձեր ոտքերի տակ, մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորը ձեզ հետ լինի, ամեն։ Աստծո, մեր Տեր Իսուս Քրիստոսի Աստծո շնորը, երբ որ մեր հետ գա, շատ շուտով Սատանան պիտի խորտակվի մեր ոտքերի տակ, և այս անեծքը, որ տրված էր Ադամին և նրա սերունդին, փաստորեն Քրիստոսի միջոցով սա մեզ տալիս է այս թշնամության դեմ հաղթանակ, մեր ամենամեծ թշնամու Սատանայի դեմ հաղթանակ է տալիս, և արդեն մենք ենք սկսում ճժմել Սատանայի գլուխը, տեսեք, երբ որ Քրիստոսի շնորը գալիս է մեր վրա, Պողոս Առաքյալը ասում է, շուտով պիտի խորտակվի ձեր ոտքերի տակ, Սատանան մեր ոտքերի տակ, սա չի նշանակում, Սատանան պիտի պարկի մենք իր վրա, սա հասկացեք հոգևոր հաղթանակի իմաստով, որ Սատանան ինչ է լանի, ոնց որ մարդիկ առաջ հաղթել են, այսպես սիմվոլ է եղել, ոտները դրել են գլխին, այսպես յանի դու պարտվել ես,
cam ինչ-որ թրիտակով են անցել եւ այլն, չէ՞, սրանք սիմվոլներ են եղել, որ լիակատար պարտությունա նշանակեն, այս նույն սիմվոլով Պողոս Առաքյալը ասում է, որ երբ որ Քրիստոսի շնորը գա ձեր վրա, երբ որ դուք Քրիստոսին հագնեք ձեր վրա, Քրիստոսին ընդունեք ձեր մեջ, Սատանան պիտի պարտվի, ձեր ոտքերի տակ պիտի լինի, այսինքն լիակատար հաղթություն կարող եք ունենալ։ Մի մտածեք, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, որ մենք միշտ պարտված ենք լինելու եւ չենք կարողանալու հաղթենք։ Լիակատար հաղթանակ ենք ունենալու, խոստանում է մեզ Սուրբ Պողոս Առաքյալը, որը ինքը լիակատար հաղթանակ ունեցավ Սատանայի հանդեպ եւ շատ սրբեր նույն լիակատար հաղթանակ ունեցան այսօր մեր հերթնա եւ Աստված ուզում է, որպեսզի մենք հաղթանակած քրիստոնյաներ լինենք։ Աստված ուզում է, որ մենք իրոք այսպես հաղթանակած զորավոր քրիստոնյաներ լինենք եւ այս անեսքների հարցը նաեւ մեր միջոցով Տեր Աստված ուզում է լուծի։ Երրորդ, ուրեմն անեսքը, որի մասին խոսում էր Տեր Աստվածը, սա կնոջ ցավերն էր։ Չէ, սա երրորդ անեսքն էր, որ տրվեց, ասես քո հղիության ցավերը շատ պիտի շատացնեմ։ Ցավով պիտի զավակցնես։ Տեսեք, ինչ է ասում Պողոս Առաքյալը այս թեմայով։ Իմ սիրելի զավակներ, իմ փոքրիկ երեխաներ, որոնց համար նորից երկունքի ցավերի մեջ եմ, մինչև որ Քրիստոսը կերպարանվի ձեր մեջ։ Պողոս Առաքյալը ցավ է կրում, որպեսզի եկեղեցի ձևավորվի, այսինքն Քրիստոսը ձևավորվի մեր մեջ։ Ինչ նշանակում եկեղեցի։ Եկեղեցին նշանակում է Քրիստոսի մարմին, չէ՞։ Մենք, որ Քրիստոսի մարմնի մեկ անդամն ենք դառնում, Քրիստոսին ենք միանում, եկեղեցին ձևավորվում է։ Քրիստոսն է եկեղեցին, ինքը գլուխն է, եկեղեցին իր մարմինն է։ Քրիստոսի, ուրեմն, ձևավորումը մեր մեջ, Քրիստոսի կերպարանավորումը մեր մեջ, այսինքն մեր կերպարանքը, Աստծո կերպարանքը դառնալը ցավեր է պահանջում։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, ես ցավեր եմ քաշում եւ երկունքի ցավեր եմ քաշում, որպեսզի ձեր մեջ կերպարանվի Քրիստոսը։ Հայտնության գրքում 12-րդ գլխի մեջ, 2-րդ համարում խոսում է կնոջ մասին, տիրամոր մասին, որոշ նաև մեկնիշներ ասում են եկեղեցու մասին, որը նույն բանն է, տիրամայրը ինքը եկեղեցու խորհուրդներ, քանի որ Քրիստոսին կրեց իր մեջ, տիրամոր մասին կամ այդ եկեղեցու մասին, որը ասում է, որ տեսա երկնքում մի կին երևաց, արևը իր վրա հագած, լուսինը ոտքերի տակ, իր գլխին մի պսակ 12 աստղերով, եւ նա հղի լինելով աղաղակում էր երկնքի ցավերի մեջ, չարչարվելով որ ծննդաբերի։ Տեսնում ենք, որ եկեղեցին չարչարվում է եւ ցավեր է կրում, որպեսզի ծննդաբերի։ Այս անեծքը Քրիստոսը իր վրա վերցրեց, տիրամայրը իր վրա վերցրեց, եւ այսօր Պողոս Առաքյալի թուղթը կարդալով հասկացանք, որ Տեր Աստվածը Հիսուս Քրիստոսը ուզում է, որ մասամբ մենք էլ մեր վրա վերցնենք այս ցավերը։ Ինչի համար։ Միթե Տեր Հիսուսը չի կարող ինքը ամբողջությամբ այս հարցը լուծի։ Մենք կարդացինք, որ խաչի վրա բոլոր հարցերը լուծվեց, չէ՞։ Եվ ինքն էլ խաչի վրա ասեց, ամեն բան կատարվեց, ամեն բան կատարյալ դարձավ, այսինքն այդ հարցը լուծվեց։ Բայց Աստված շատ մեծ սեր ունենալով մեր հանդեպ, ինքը ամեն բան կարա անի, իր խոսքով կարա անի, բայց մենք տեսնում ենք, որ Աստված ուզում է մենք չարչարանակից լինենք իրան, որպեսզի այդ փառքը, որ ինքը ունի Աստծո մոտ, այդ փառքը, որ ամեն, ուրեմն, մտքից եւ ամեն հասկացողությունից, պատկերացումից վերա, ինքը ուզում է մեզ տա, ուզում է մենք բաժնեկցենք այս փառքը։ Ինչքան մեծ սեր ունի Տեր Աստվածը մեր հանդեպ, որ ուզում է մենք այդ փառքը ստանանք։ Դրա համար ինքը մեզ առաջարկում է, որպեսզի մենք էլ չարչարվենք, մենք էլ նեղություն քաշենք, ամեն մեկս մեր ունեցած ուժերի, ուրեմն, չափով նեղություն քաշենք, դժվարություն քաշենք, որպեսզի Քրիստոսը ձևավորվի նախ մեր մեջ, հետո մեր շրջապատի մեջ։ Սա շատ կարևոր, ուրեմն, առաքելություն է, որ Տեր Աստվածը կանչում է մեզ, երբեք մի մերժեք նրա մեկնած ձեռքը, երբեք մի մերժեք Աստծուն, որ կանչում է մեզ որոշ նեղություն, որոշ չարչարանք, որոշ դժվարություն քաշելու։ Եթե այս դժվարությունը, այս նեղությունը, այս չարչարանքը մեր հայրերը, սրբերը չքաշեին, մեր երկիրը քրիստոնյա չէր դառնա։ Եթե Գրիգոր Լուսավորիչը հանց չառներ
Մահվան կերպար հաշչարներ այդ բոլոր չարչարանքները, չարչարանքներից հետո 13 տարի այդ օծերի կարիչների հետ բնակվելը, ում չի լսվում։ Համեցեք առջև նստեք, հայրիկ ջան, արի նստի ստեղ, ցավը տանեմ, արի որ լսես, արի առջևը նստի։ Եթե Գրիգոր Լուսավորիչը հաշչարներ և այդ չարչարանքները չվերցներ իրա վրա և հաշչարներ 13 տարի այդ փոսի մեջ այդ կարիչների և օծերի հետ ապրելուն, հավատացեք, սիրելի քույրեր եղբայրներ, որ Հայաստանը քրիստոնյա չէր դառնում։ Նա կարծես, այսպես ասած, կարծես ծնեց Հայաստանը Քրիստոսի համար։ Իհարկե Քրիստոսը իրա մեջ էր, իհարկե Սուրբ Տիրամայրը իրա հետ էր, այս ամեն ինչը մենք հասկանում ենք, բայց մարդը ինքն էլ պետք է հանձնարարի որոշ գործ, որ Աստված առաջարկում է։ Աստված երբեք չի ուզում ինքը մենակով գործանի, ինքը կարա ամեն բան անի, կարա մեկ խոսքով ամեն բան անի, Աստված ուզում է մեր հետ համագործակցի, չգիտեմ ինչի, դա անհասկանալի մի հատ սեր է, մեծ այսպես նվեր է, որ Աստված մարդու հետ հավասարը հավասարի հետ ուզում է համագործակցի, ուզում է մեզ ներառի իր գործի մեջ, և ամենամեծ գործը մարդու փրկությունն է, չէ՞, Քրիստոս ամեն բան արեց մարդու փրկության համար, բայց նաև ինքը կանչում է մեզ, որպեսզի թե մենք փրկվենք իր արյունով, թե այս չարչարանքով, մեր նեղությունով, մեր դժվարությունով, ավետարանի քարոզությունով նաև մասնակից լինենք այս փրկությանը և կստանանք այն բոլոր օրհնությունները, այն բոլոր փառքը, որ Աստված խոստացել է մեզ։ Քրիստոսը ասեց, գնում եմ, երկինք ձեզ համար լիքը տներ սարքեմ, լիքը սենյակներ սարքեմ, մենք մեզ սպասում ա Տերը, բայց մենք պետք ա մեր ուղին անցնենք, և ինչ որ մեր վրա դրե Աստված, ինքը չէ անելու, ինքը սպասելա, որ մենք անենք այդ գործը, ոչ թե չի կարա, այլ ուզում ա, որ մենք անենք, որպեսզի մեզ այդ նվերը տա, այդ վարձը տա, այդ փառքը տա, այդ ուրեմն օրհնությունը տա, որ հատուկ պահված ա մեզ համար։ Հաջորդ ցավը, որ ուզում եմ հիշեմ, սա Տիրամորդ ցավներ Խաչի առջև։ Արդեն իրան Սիմեոն ծերունին ասել էր, որ շատ լուրջ ցավեր ես ունենալու, սուրը անցնելու քո սրտի մեջով, էլի։ Գիտեմ, չէ՞, որ այդ սուրը, որ անցել է սրտի մեջով Տիրամոր, դա էնա, որ իրա միածին որդին Խաչի այդպես անարգ, այդպես չարչարվեց և մահացավ, և մենք գիտենք խաչելության պատմությունից, ճիշտ ավետարան չի գրած, երեկել հենց ավետարանիշների տոններ, երևի Սուրբ Տիրամայրը տենց չի ուզեցել շատ իր անունը գրվի ավետարանի մեջ, որտեղ շատ խոնարհ կին ա եղել, չի գրված այդ չարչարանքը իրա, բայց մենք պատմությունից գիտենք, Երուսաղեմը որ եղել ա, նույնիսկ այդ տեղը կա, որտեղ Տիրամայրը չարչարվել ա, ուշաթափվել ա, տառապել ա, երբ որ տես այդ Խաչի դիմացի այդ մասը, ինքը իրոք այս չարչարանքը, այս դժվարությունը գրեց Սուրբ Տիրամայրը, այս չարչարանքը, դժվարությունը ինքը բաժնեցեց իր որդու հետ, սա մեր փրկության համար էր, մեր ամբողջ մարդկության փրկության համար էր։ Տեսնում ենք, որ Տիրամայրը չարչարվեց, տառապեց, և սա եկեղեցու խորհուրդն էր, եկեղեցին էլ միշտ արյունը թափել, միշտ քրտինք ա թափել, միշտ չարչարվել ա Քրիստոսի Սուրբ եկեղեցին, մինչև այսօր չարչարվում ա Քրիստոսի Սուրբ եկեղեցին, աշխարհի տարբեր անկյուններում քրիստոնյա լինելու համար սպանում են մարդկանց, նեղում են մարդկանց, մեր երկրում էլ մինչև վերջին ժամանակները մարդկանց սպանում էին, ղրգում էին համակենտրոնացման ճանապարհներ, աստվածաշունչ ունենալու համար նստացնում էին, կամ հոգեկան այդպես հոգեբուժանն էին ուղարկում, ես սովետի մասին եմ խոսում, բայց հնարավոր է նորից այս բաները կրկնվեն, ես չգիտեմ, հնարավոր է, որ չկրկնվեն, բայց մենք ամեն դեպքում պետք է պատրաստ լինենք, ամեն մեկս մեր այն աստիճանի, ինչ որ Աստված ուզում է, որ մենք չարչարվենք, չարչարվենք իրա համար, և ես ուրեմն անեցքը օրհնության վերածենք, որտեվ ցանկացած անեցք, որ Աստված տվեց, ի վերջո Քրիստոսը իրա զոհի միջոցով, իրա զոհաբերության միջոցով, ուրեմն տեսնում ենք, որ վերածեց օրհնության։ Եվ Մատթեոսի ավետարանում ասում է, որ սա դեռ ցավերի սկիզբն է, այսինքն եկեղեցին, որ սկսում է ձևավորվել, դեռևս ցավերի սկիզբն է, մինչև որ վերջանա, մինչև որ այդ գործողությունը վերջանա։ Եվ Սուրբ Տիրամայրը, որ չարչարվեց, որ տառապեց, որ մինչև հիմա էլ գիտենք, որ ինքը բարեխոս ա մեզ համար, դեռ տառապում ա, դեռ չարչարվում ա, և բարեխոսում ա մեզ համար, որպեսզի մենք փրկվենք, և մենք կարող ենք շատ վստահորեն Սուրբ Տիրամայրի բարեխոսությունը խնդրել, ուրեմն ես մեր փրկության գործի մեջ, մեր ուրեմն ես երկրում քրիստոնեա վայել ապրելու գործի մեջ, կարող ենք Սուրբ Տիրամայրի ուրեմն բարեխոսությունը խնդրել, մնացած բարեխոսությունը խնդրել, բայց Սուրբ Տիրամայրը խորհրդանշում ա իր ամբողջ ես փրկված մարդու, փրկված քրիստոնյայի ամբողջ գեղեցկությունը
Սուրբ Տիրամայրը ուրեմն խորհրդանշում այդ լուսինը, աստղերը, արևը եւ այլն, ես որ տեսնում ենք, այս բոլորը ուրեմն Սուրբ Տիրամայրը իր մեջ ուրեմն խորհրդանշում է եւ եկեղեցին, որ ծնվեց Քրիստոսի կողքից, չէ՞, երբ որ հարվածեցին Քրիստոսի կողքին, սիրտը պատառվեց Քրիստոսի, արյուն եւ ջուր դուրս եկավ, մկրտությունը, հաղորդությունը, այս ամեն ինչով ձևավորվեց Քրիստոսի սուրբ եկեղեցին, չարչարանքը, դժվարությունը, այս անեծքը, ուրեմն Քրիստոսը վերցրեց իրա վրա եւ մասամբ մենք էլ վերցնում ենք մեր վրա, որպեսզի Քրիստոսի սուրբ եկեղեցին ձևավորվի։ Հաջորդ անեծքը երկրի վրա, երկրի անեծքն էր, Ադամին ասում է՝ «Քո պատճառով երկիրը անիծվի», չէ՞, Տեր Աստվածը։ Դրա համար շատ հաճախ մեզ հարցում են, ինչ եք դուք աղոտ քանում հաց ուտելուց առաջ, որտեղ մենք Աստծո խոսքը կարդացել ենք եւ գիտենք, որ երկիրը անեծքի տակ է, երկիրը անեծված է, եւ երկիրը ինչ որ բուս ծնում է, սա անիծված է, թե բուսական ծնում լինի, թե կենդանական, անեծքի տակ է։ Դրա համար մենք աղոթք ենք անում, որ այս անեծքից մաքրվի այդ ծնունդը։ Հենց որ չմոռանաք, հաց ուտելուց առաջ միշտ աղոթք արեք, որպեսզի այդ ծնունդը անեծքից մաքրվի։ Հիմա մարդիկ իրանց անեծքներն են ավելացրել, տարբեր տեսակի քիմիկատներով, բաներով ավելի են թունավորը այդ ծնունդը, բայց մենք աղոթքով ենք ուրեմն մոտենում ամեն բանին։ Ռոմեացիների գրված թղթի 8-րդ գլխի 22-րդ համարում այսպեսի մի հետաքրքիր միտք ասում Սուրբ Պողոս Առաքյալը։ Քանզի գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև հիմա միասին հեծեցում է երկունքի ցավով եւ ոչ մի քիչ վերևից կարդանք, որ ավելի պարզ լինի, որովհետեւ ստեղծվածները ունայնությանը ենթարկեցին ոչ թե կամովի, այլ ան պատճառով, որ նա ենթարկեցրեց նրանց, այն հույսով, այսինքն ամբողջ ստեղծագործությունը ոչ թե ինքը կամովի անեծքի տակ վերցեց, ստացավ, այլ Ադամի պատճառով Աստված հատուկ անեծքը դրեց, Ադամի անեծքի մեծ մասը, ասում է, քո պատճառով երկիր անիծյալն է, դրեց երկիր վրա, ստեղծագործության վրա, այդ ամբողջ ստեղծագործությունը անեծքի տակ մտավ, այն ստեղծագործությունը, որը Աստծուն պիտի փառավորեր եւ փառավորում էր, եւ ինքը իր այդ անեծքը, Ադամի անեծքը վերցրեց իրա վրա, ենթարկվեցին ոչ թե կամովի, այլ ան պատճառով, որ նա ենթարկեցրեց նրանց, այն հույսով, որ ստեղծագործությունը ինքն էլ ազատագրվելու է ապականության կապանքից, Աստծո որդիների փառավոր ազատությանը միանալով։ Քանզի գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև հիմա միասին հեծում է երկունքի ցավով, եւ ոչ միայն նրանք, այլ մենք էլ, որ հոգու առաջի պտուղը ունենք, մենք ինքներս ներքուստ հեծեցում ենք որդեգրությանը սպասելով, այսինքն մեր մարմնի փրկագնմանը։ Այս բանը, խոսքերը շատ խորը միտք ունեմ, բայց եկեք մենք այսօրվա մեր թեմայից շեղվենք եւ անեծքի եւ այս անեծքի հետևանքի բանը։ Ասում եմ, ամբողջ ստեղծագործությունը այս անեծքի տակ լինելով ցավ է քաշում, հեծեցում է, սպասում է ինչին, Աստծո որդիների հայտնվելու։ Սա ուրեմն վերջնական հաղթությունն է լինելու Աստծո, երբ որ Հիսուսը գա Աստծո որդիները իր հետ, այդ ամբողջ այդ անեծքը բանը պիտի վերանա, գիտենք, որ նոր երկինք է լինելու, նոր երկիր է լինելու, անեծքից ազատ, ամեն անեծքի չարչարանքից ազատ, սա լինելու աշխարհի վերջում, դատաստանի օրը, վերջի օրը, երբ որ Տեր Աստված այս ամեն հները պետք է անցկացնի, նոր երկինք, նոր երկիր, այսպես պիտի վերանորոգվի ամեն բան։ Սակայն ձեզ ասեմ, որ մենք ինքներս, ասում է Պողոս Առաքյալը, եթե Աստծո որդի դառնանք, չէ՞, որդեգրությանը սպասելով ներքուստ հեծեցում ենք, եթե մենք ինքներս Աստծո որդի դառնանք, Աստծո որդի լինելով այս անեծքը մասամբ երկրի վրայից կվերանա։ Ինչպես սա կկատարվի։ Հիշեք, բոլոր են մարդկանց, ստեղծագործությունը, ուրեմն ստեղծագործությունը, երբ որ եղավ, ստեղծագործությունը մեկ նպատակ ուներ՝ մարդկանց ծառայելու, Աստծո նմանությունը եւ պատկերը ունեցող մարդիկ պետք է իշխեին, հոգ տանեին, չէ՞, եւ կարդում ենք այս անեծքների մեջ, որ Ադամի կերակուրը խոտ էր լինելու, այսինքն անասունները բան բոլորը ստեղծված էին մարդուն ծառայելու, ուրախացնելու, տարբեր
նպատակների համար։ Սակայն մենք տեսնում ենք, որ այս անեծքի պատճառով մարդը սկսեց անասուն ուտել, հա, ծառերը, որ պետք է հովանին էին կտրել, քանի որ պետք է տաքանար, տեսնում ենք այսօրվա էկոլոգիան շատ գլուխներ չցավացնեմ, ինչ է կատարում, մարդը երկիրը փորում է, հանում է, թունավորում է, իր շրջապատը, իր օդը, այս անեծքը, այս մեծ անեծքը, եւ ամբողջ երկիրը, ամբողջ ստեղծագործությունը սպասում է այս նորացմանը, որը Եսայի մարգարեի մեջ, Եսայի մարգարեության մեջ երկու տեղ սրա մասին խոսում է, ահա կարդանք առաջինը 11-րդ գլուխը, Եսայի մարգարեության 11-րդ գլուխը 7-րդ տունը, եւ կովն ու արջը արածելու են, նրանց ձագերը միասին պիտի մակաղեն եւ արյուծը ինչպես եզը հարդե ուտելու։ Տեսնում ենք, որ կենթանական այս բնության աշխարհի մեջ են սկսել են իրար ուտել, իրար հոշոտել, սա նույն անեծքի բանն է, որ Աստված չի ստեղծել, որ կենթանիները նույնիսկ իրար սպանեն, իրար ոչնչացնեն, հա, Աստված ստեղծել է խաղաղության, սիրո, այսպես Աստծո օրհնությունները վայելելու համար, բայց երբ որ նոր երկինք, նոր երկիր լինի, տեսնում ենք, ասում կովն ու արջը իրար հետ ապրելու են, չէ, արյուծի ձագերը խոտ են ուտելու, այսինքն եզի նման, այսինքն տեսնում ենք, որ այս անեծքը վերացվելու է, երբ որ Աստված նոր երկինք ու նոր երկիր ստեղծի, նույն միտքը մի քիչ ավելի խորը, ասում են նույն Եսայի մարգարեն 65-րդ գլխում, իրա ուրեմն մարգարեության 65-րդ գլուխը բացենք եւ կարդանք, թե ինչ է ասում ուրեմն Տեր Աստվածը Եսայի մարգարեի միջոցով, սա նաեւ պատասխանն է առաջի անեծքի, հիշում եք, չէ՞, ասի առաջի անեծքը մտներ է տարեք, հիմա կպատասխանվի նաեւ սա 65-ի, ուրեմն 25-ի մեջ գրված է այսպեսի բան. Գայլը եւ գառը միասին են արածելու, եւ արյուծը ցլիկի պես խոտ է ուտելու, եւ ոցի կերակուրը հող է լինելու։ Նրանք չեն վնասելու եւ չեն ապականելու իմ ամբողջ սուրբ լեռան վրա, ասում է Տերը։ Երեխան պետքա ոցի բնի հետ խաղա, ասում է, չի վնասվելու, ոցը հող է ուտելու։ Մենք տեսնում ենք, որ ոցը հող է ուտում, այո, երբ որ սողում է, այդ լեզուն անդադ հանում է, սենց կպցնում է այդ հողին եւ անդադ ուտում է, բայց հող ուտելը մենակ այդ ֆիզիկական ուտելը նշանակություն չունի, այսինքն հող ուտել էնա, որ չի վնասելու ոցը, սատանան էլ չի կարողանալու վնասի մեզ, եւ ոցը որպես սատանայի մարմնավորում, չնայած ինքն էլ կենթանի է, ինքն է ստեղծագործությունը, բայց ոցը դեռևս խայթում է, դեռևս վնասում է, չէ, նույնիսկ իր ոցից ահագին մարդ է մեռնում, կենթանի է մեռնում, այդ ժամանակ, այդ նոր երկրի, նոր երկինքի ժամանակ ոցը հող է ուտելու, այսինքն չի վնասելու, ընդհանրապես վնաս չի ունենալու, եւ հոգեվոր իմաստով սատանան, երբ որ Աստծո որդիները հայտնվեն, երբ որ մենք Աստծո որդի դառնանք, ոչ թե անունով քրիստոնյա, այլ ճշմարիտ Աստծո որդի, սատանան չի կարողանալու մեզ վնասի, մենք հիշեք, ճզմելու ենք, սատանան մեր ոտքերի տակ պարտվելու է, բայց քանի որ մենք դեռևս ճշմարիտ քրիստոնյաներ չենք, դեռևս այդ ճանապարհի մեջ ենք, սատանան կարողանում է մեզ խայթի, կարողանում է մեզ ուրեմն վնասի, բայց այս բանը վերանալու է, եւ հավատացեք, որ ամբողջ ստեղծագործությունը Աստծո որդիների հայտնվելուն է սպասում, թե աշխարհի վերջում, թե հենց հիմա։ Մենք կարող ենք մեր երկիրը փոխել, եթե մենք Աստծո որդի դառնանք։ Մեր երկիրը անեծքի տակ է, մեր Հայաստանի մասին է խոսքը, ամբողջ երկիրն անեծքի տակ, բայց Հայաստանն էլ անեծքի տակ։ Որպեսզի մեր երկիրը օրհնվի եւ այս անեծքը վերծվի, այս երկիրը տարապում է, սպասում է, որպեսզի Աստծո որդիները հայտնվեն։ Այսինքն մենք, որ մեր անունը դրել ենք Աստծո որդի, իրոք դառնանք Աստծո որդի։ Երբ որ մենք հայտնվենք Աստծո որդի դառնանք, մեր անեծքը, մեր երկրի անեծքը կվերանա։ Մենք փնտրում ենք քաղաքական լուծումներ, փնտրում ենք ֆինանսական լուծումներ, այս բոլոր լուծումները կգտնվեն, եթե մարդը դառնա Աստծո որդի։ Գոնե մենք այսքանս որ նստած ենք, գոնե այսքանից մի մասը դառնանք Աստծո որդի։ Նորից հիշեցնեմ, Աստծո որդի Գրիգոր Լուսավորիչը եկավ, ամբողջ Հայաստանը դարձի եկավ եւ փոխվեց, չէ՞։ Մեսրոպ Մաշտոցը, մնացած սրբերը, Սուրբ Նարեկացին, Սուրբ Ֆրանցիսկ Ասիզացին, երբ որ քայլում էր, կենթանիները, անասունները, օձերը, արջերը, գայլները գալի լպստում էին, համբուրում էին իրան, ինչի համար, ծտերը գալիս էին, բռնում էր ինքը, քարոզում էր ծտերին, ձկներին եւ այլն, որտեւ Աստծո որդի էր հայտնվել, որտեւ Քրիստոսը իրա մեջ էր։ Եվ այսօր շատ այդպես սրբեր, մենք պատմությունները գիտենք, բայց ես մեկ պատմություն պատմեմ, մեկ սուրբի մասին, որը իրոք այսպես որպես Աստծո որդի հայտնվեց եւ ցույց տվեց, Աստված ցույց տվեց, որ իրոք, եթե մենք Քրիստոսին մեր մեջ ունենանք, դառնանք Աստծո որդիներ, ոչ միայն անունով, այլ մեր կյանքով, ամբողջ ստեղծագործությունը այս անեծքից կվերանա։ Մեկ անգամ մեկ սուրբ հայր, որի անունը Գերասիմ էր, Հորդանանի կողքը ինքը այդ վանքում էր ապրում, իր գործերով ինչ-որ տեղ էր գնացել, վերադառնալուց ճանապարհի վրա տեսնում մի հատ արյուծ, ամեհի շատ մեծ արյուծ, որը այսպես թաթը ցույց է տալիս,
կարծես խնդրելով, որ մի բան անի, էլի, հասկանում է, հասկանում է այս մարդուն, իշքան որ արգուծը կարա մարդուն հասկանի, որ հասի օգնի, փրկի ինձ. Նա մոտենում է, տեսնում է, թաթը այսպես թարախակալած, այսպես մեծ բանի մեջ է լինում, վերջը, մաքրում է, տեսնում է, ինչ-որ բանը, քայտիկ մարը, այսպես փուշա բանը մտե մեջը, մնացել է, ժամանակի ընթացքում թարախակալվել է, կտրում է, թաթը թարախը մաքրում է բան, և իրա հագուստներից մի կտոր վերցնում է, պատռում է, և այսպես կապում առյուծին, այս առյուծը իրա ցավերից հանդարտվում է բան, ու թողում է, որ գնա վերադառնա իրա բանկը, և այս առյուծը կարծես շնորհակալություն հայտնելով չի ուզում պոկվես հայր Գերասիմից և հետևում է իրան։ Հետևում է իրան, տեսնում է, որ ճար չկա, մտնում է հետը վանք և այս վանքում իրա հետ ապրում է, ասում է գառանպես էր, բոլոր վանականները, բոլոր եղբայրները զարմանում են, այս առյուծը, այս ամեի առյուծը գառանպես ոնց է լսում այս սուրբին։ Սա ընդամենը ցույց էր տալիս, որ ինչպես պետք է, ինչպես էին լսում կենդանիները այդ մեծ հսկա ստեղծագործությունները, դինոզավրերը, եսիմինչեր Ադամին, մարդուն ոնց էին լսում, գառանպես, այսպես խաղաղ, հանգիստ, որտեղ իրանք ստեղծված էին ռմը ծառայելու։ Վերջը, այս առյուծը դե սկսում է արդեն այդ հայր Գերասիմի հացից ուտել, բան ուտել, և այդտեղ հարուստներից մեկը այդ շրջապատի այս վանքին մի հատ էշ է նվիրում, քանի որ հեռու էր հորդանանից, գնում էին ջուրը բերելու, ջուրն էր շատ կարևոր է, գիտեք, այդտեղ շոգ երկիր է հորդանանի կողքը, ջուրը անթատ վերջանում է, անթատ ջրի կարիք ունեն, վանականները ոտքով գնում ջուր էին բերում, մի հատ հարուստ անցնելով, տեսնելով այս վիճակը, մի հատ էշ է նվիրում սրանց, էշը այն ժամանակ շատ մեծ հարստություն էր, և այո, հիմա այդ վանքի համար ոնց որ մի հատ գրուզավիկ ավտո է նվիրում, էլի, և վանականները այս էշին բան են անում, տանում են էշով են բերում ջուրը բան, և հայր Գերասիմը առյուծին ասում է, որ այս էշին դու տիրություն կանես, միշտ էշի հետ կգնաս, էշի հետ կգաս, որ այս ջուրը բերենք, և առյուծը տալիս են այսպես բերանը, էշի ես ինչա կոչում, հա, սանձը, կապը, առյուծը տանում է հորդանանի մոտ, ընդեղ բոլոր արդեն այդ հորդանանի բնակիչները բան բոլորը, այդ բոլոր հասարակությունը գիտի, որ այս Գերասիմի առյուծնա վնաս չունի, ջուրը լցում են, առյուծը հետա բերում էշին վանք, այսպես տարիներ, տարիներ տանում բերում, տարում բերումը, մի օր եսիմ ինչ ալինում, զբաղված ալինում առյուծը, քնած ալինում, թե ինչ, արաբ ինչ-որ բաներ են անցնում, քարավան, տենում են մի հատ էշ իր համար ընդեղ ֆրֆրում է, ասում են, ես ինչ հաջողություն, այդ էշին վեկալում, հետները տանում այս վաճառական արաբը, տանում առյուծը, գալիս է հետ, տենում այշը չկա, այս կողմ են կողմ բան չկա, չկա ինչ անի, վերադառնում է, ուրեմն վանք, վերադառնում է վանք, ես Սուրբ Գերասիմն էլ մտածում է, թե էշին կերել այս առյուծը, ոչմ հարվածում է բան անում, ասում է, դե որ էշին կերար, տեսա էլ լեզու չունի, ոնց բացատրի, որ ինքը մեղ չունի, ասում է, դու ես բերելու ես ջուրը, միշտ, հիմա ինքն է էշի տեղ գնում է, ջուրը լցնում է, բերում է, էլի այսպես ամիսները անցնում, տարիները անցնում, մեկ էլ մի օր ես հորդանանի մոտ լինելով, այս ջրի գործին լինելով, այս առյուծը տեսնում է իր էշը, այդ վաճառական ուրեմն հետ է գալիս, իր առևտուրից բան, և էշին տենում է, ուրախացած վազում է դեպի քարավանը, այս վաճառականները տեսնում են այս հսկա առյուծը գայս այնց վրա, ի՞նչ պետք է անի նորմալ մարդը, թողում են ամեն ինչ, փախնում են, սա, բայց սա էշին տեսած ուրախացած է լինում ուղղակի, սա գալիս է այդ, քանի որ բոլորը փախնում են, բան, վերցնում է այս էշին, էշն էլ ճանաչում է իր առյուծին, այսպես բերում է, հետ բերում է և վանքին և ցույց է տալիս, յանի տեսեք էլի, ես չեմ կերել սա, վերջը, նորից այս գործողությունը շարունակվում է և այլն, գլուխները շատ չցավացնեմ, շատ հետաքրքիր պատմություն է, վերջնել պատմեմ և վերջացնենք, ուրեմն այնպես է լինում, որ առյուծը ինչ-որ իրա գործերով, այսպես ասած, չարգարտավ իրա գործերով ինչ-որ տեղ է լինում, և հայր Գերասիմը այդ ընթացքում մահանում է, և ինքը երբ որ վերադառնում է վանք, տեսնում է չկա իրա տերը հայր Գերասիմը, ստեղ ընդեղ է գնում գլխով բան յանի ուրա բան, իրան ասում են, որ մահացել է բան, չի կարող հասկանալ, վերջը տանում են, այդ թումբը ցույց են տալիս, որտեղ թաղել էին հայր Գերասիմին, ասում են, հեսա այստեղ է բանալած, և առյուծը պարկում է այդ թումբի վրա և սատկում է այդտեղ, այսինքն այնքան նվիրվել էր, այսինքն աստծո որդի էր տեսել ինքը, և իրա այն ինքը, որ գազանն է դարձել, հիմա առյուծը գազանն է, չէ, հոշոտում է, բան, ինքը վերականգնել էր իր մեջի սկզբնական ստեղծագործության բանը, էլի, ինչի համար որ աստված իրան ստեղծել էր, և էլ չի ուզում ապրի դրանից հետո, չի ուզում նորից վերադառնալ այդ գազանային կյանքի, և այդպես սատկում է։ Ես ձեզ հավատացնում եմ, եթե մենք աստծո որդի դառնանք, ես չեմ ասում կենդանիները մեզ հնազանդեն բան, մեզ սենց բան լինի, մենք կհպարտանանք, կդառնանք սատանայի որդի։ Մենք ուզում ենք, որ մենք աստծո որդի դառնանք, որպեսզի աստված օրհնի մեր երկիրը, աստված ուզում է, որ մենք ապաշխարենք, որպեսզի աստված օրհնի մեր երկիրը, այս անեծքը երկրի վրայից վերցնում է մենակ, երբ որ աստծո որդիները հայտնվեն,
Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի կարողանանք Աստծո որդի լինել, հայտնվենք որպես Աստծո որդի։ Հաջորդ անեծքը այս ցավերի հղիության եւ այլն, մենք տեսնում ենք Կանայի հարսանիքի ժամանակ Սուրբ Տիրամայրը բարեխոսեց Քրիստոսին եւ քանի որ գինին վերջացել էր, Տերը ուրեմն օրհնեց եւ ջուրը գինի դարձավ։ Այս պատմությունը լավ գիտեք։ Այստեղ շատ հետաքրքիր մի հատ բան կար այս թեմայի հետ կապված, այս անեծքի հետ կապված։ Անեծքը սա էր, չէ՞, ասում է կնոջ հանիծում, ասում է քո ամուսնուն հնազանդ լինես, քո ցանկությունը նրա վրա լինի եւ այլն։ Այսինքն կինը եւ Ադամը եւ Եվան, որ հավասար էին ստեղծված, բան ալինում։ Այս հավասարությունը խախտվում է անեծքի պատճառով։ Տղամարդը դառնում է ուրեմն ղեկավար կնոջ, կինը դառնում է ստորադաս, ասպես ասած, եւ մենք տեսնում ենք, որ Տիրամոր բարեխոսությամբ, Տիրամոր միջոցով, այս ծննդաբերության միջոցով, ինչպես կույս Ադամից ծնվեց ուրեմն Եվան, այսպես էլ կույս Եվայից, այսինքն Տիրամորից ծնվում է ճշմարիտ Ադամը Քրիստոսը, եւ այս անեծքը վերանում է, բայց Կանայի հարսանիքում մի հետաքրքիր բան եղավ, այդ հարսանիքը ի՞նչ էր, պետք է հարսանիք անեին, եւ այս անեծքը տարածվեր նաեւ այդ ընտանիքի վրա, չէ՞, պետք է արդեն այդ ամուսինը դառնար այդ աղջկա իշխողը եւ այլն։ Հիսուսը փոխում է այս բանը, այն սովորական կյանքը, սովորական ջուրը, որ կար, ինքը գինի է վերածում։ Սա ցույց է տալիս, եթե մենք ես ասում թե ամուսնացածներին, թե ամուսնացող ամուսնանալ պատրաստողներին, եթե մենք ամուսնանում ենք, մենք այս անեծքը մեր վրա ենք վերցնում, բայց եթե Քրիստոսին հրավիրենք մեր կյանքի մեջ, մեր կյանքը գինիի կվերածվի, ուրախության, եւ այս գինին խորհուրդներ են հաղորդության գինիի։ Եվ որտեղ հաղորդություն կա, որտեղ Քրիստոսը կա, դա դառնում է արդեն խորհուրդ։ Դրա համար եկեղեցին ամուսնությունը խորհուրդ է դարձել, պսակ է դարձել։ Այս անեծքը վերցնում է, եթե Քրիստոսով այդ ամուսնությունը։ Եթե ես հավանում եմ մի հատ աղջկա, ամուսնանում եմ իր հետ, եւ Քրիստոսին եմ հրավիրում իմ ընտանիքի մեջ, Քրիստոսը գալիս է եւ այդ սովորական այդ առաջ ինչ էին ամուսնանում, որ սերունդ ունենան, մի հատ բանը սա էր։ Այսինքն կնոջ դերը էներ, որ իշքան շատ էր, պետք է երեխա ունենա, վերջ։ Կինը ուրիշ բանի համար, մեկ էլ ամուսնու համար ճաշերփի բանանի վերջը, բայց հիմնական գործը կնոջ երեխա ունենալն էր։ Դրա համար, երբ որ երեխա չէին ունենում, անիծված էին համարվում, եւ հրեաները կարդում ենք շատերը, որ երեխա չէին ունենում, գնում աղոթում էին, աղաչում էին, որտեղ իրանք անիծված էին համարվում, չէ՞, Սամուել Մարգարեի մայրը, մնացածը, որ կարդում ենք, սա է։ Այսինքն այս սովորական սեռական հարաբերությունները, այս էրոսը, բան Հիսուսը փոխեց հաղորդակցության, հաղորդության։ Սա դարձավ մի հատ հաղորդություն, արդեն կինը եւ ամուսինը իր այդ հաղորդության մեջ են Քրիստոսի հետ։ Սա դառնում է մի հատ փոքրիկ եկեղեցի, այս անեծքը այսպես վերանում է, եւ Հիսուսը Կանայի հարսանիքը օրհնեց եւ առաջին հրաշքը հետաքրքիր հենց այնտեղ արեց։ Օրհնեց եւ անեծքը վերացրեց։ Հիմա մեր ամուսնությունը պետքա հաղորդություն լինի, հաղորդակցություն լինի պետքա, Քրիստոսը պետքա մեր մեջ լինի, եւ մեր կյանքը, մեր դառը կյանքը կվերածվի քաղցր գինու։ Սեղանապետ ասում է շատ լավ գինի է, ասես գինելը չենք խմել, չէ՞, հավատացեք, որ մեր այս անիծված ընտանիքները, այս դժվախտ ընտանիքները կվերածվեն ուրախության, Քրիստոսի գինուն, Քրիստոսի հաղորդության, եթե մենք հրավիրենք Քրիստոսին մեր ընտանիքներից ներս։ Հաջորդ անեծքը, որ Աստված տալիս, ասում է տատաս բուս ցնես, փուշ բուս ցնես, չէ՞, եւ այլն, եւ այլն։ Ասում է Ադամին, ասում է նեղությունով հացը ուտես, չէ՞, քրտինքով հացը ուտես, եւ այլն։ Հիշենք, ինչ դրեցին Քրիստոսի գլխին։ Փշե պսակ, չէ՞, փշերից, տատասներից բուս, ասես սարկած պսակ։ Այս անեծքը ինքը վերցրեց իր վրա, քյասար ասած, այս երկրի անեծքը, որ Աստված հրամայել էր։ Հիշենք Քրիստոսի աղոթքը Գեցեմանի, ուրեմն, պարտեզում։ Ինչ էր անում, քրտնում էր, չէ՞, արյուն էր գալիս, այնքան էր, այս քրտինքը, այս արյունը, այս անեծքը Քրիստոսը ամբողջությամբ վերցրեց իր վրա։ Այս բոլոր անեծքները, որ մենք կարդում ենք, կարող է գնալ տունը նորից մանրամասն կարդալ եւ հիշել այս Քրիստոսի բոլոր բաները, թե բոլոր անեծքը ուրեմն վերցրեց իր վրա։ Ինքը որ Աստված էր, իր խոսքով էր ստեղծվել ամեն բան, ինչ էր անում, մինչև քարոզելը, հյուսնի պես աշխատում էր, չէ՞, այսինքն քրտինքով հացը ուտելն էր եկալ իր վրա, ինքը աշխատում էր, հյուսնություն էր անում, եւ այդ իր քրտինքով էր իր հացը վաստակում, ինքը որ կարար հրամայեր, գիտեք, չէ՞, հրամայեց հացերը բազմացան այդ մարդկանց կերակրեց, ինքը դրանով չէր զբաղվում, ինքը աշխատում էր սովորական, այսինքն այդ ամեսքը որպես մարդ վերցրել էր իր վրա, աշխատում էր իր քրտինքով իր հացը վաստակում էր։ Մենք տեսնում ենք, որ
Այս բոլոր անեսները Քրիստոսը վերցրեց իրա վրա եւ ուրեմն այս հարցերը լուծվավ։ Եթե մենք խաչի տակ դնենք, եթե մենք Քրիստոսի ուրեմն կողից դուս եկած այս եկեղեցու անդամը դառնանք, այս անեսները մեր վրայից կվերցրվի եւ մենք ոչ միայն կվերցրվի, մենք ինքներս կդառնանք այս անեսների վերացման պատճառներից մեկը։ Եվ վերջի անեսքը, որ Աստված տվեց, սա էր, որ ասում է երկրից վերցրեցիր, դու երկիրը դառնաս։ Չէ՞։ Տեսնում ենք Քրիստոս այս անեսներ վերցրեց իրա վրա, մահացավ, անմահը մահացավ, չէ՞։ Ինչ ենք երկում ենք եկեղեցում։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ անմահ, որ հարյար իմեռելոց, կամ որ խաչեցար վասը, որ մեռավ, այսինքն անմահ Քրիստոսը մեռավ, Աստվածը մեռավ, ոնց կարա Աստված մեռնի, չգիտեմ, չի կարա իհարկե մեռնի, բայց մեռավ։ Սա էլ մեծ խորհուրդ է, որ մենք մեր խելքով չենք կարա հասկանանք, բայց ընդունում ենք։ Սա եկեղեցու ամենամեծ դավանություններից մեկն է։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ անմահ, որ հարյար իմեռելոց, այսինքն մեռել էր, հիմա էլ հարություն առել էլի։ Ահա Քրիստոսը երկիրը դարձավ, նույնիսկ երկրի սրտի մեջ մտավ, դժոխքը մտավ։ Սուրբ Պետրոս առաքյալը ասում է՝ գնաց դժոխք եւ այնտեղի գերիներին ազատեց։ Երևի դուք նկար տեսած կլինեք քրիստոնեական այսպես հին նկարներ, այսպես Քրիստոսը բարձանում է եւ մեկի ձեռքից բռնած այսպես բարձրացնում է։ Եթե չեք տեսել, տեսնեք հիշեք, սա խորհրդանշան, որ Քրիստոս երբ որ հարություն առավ, Ադամի ձեռքից բռնած, եւ այն բոլոր սրբերը, որոնք դժոխքում սպասում էին, դուրս եկան։ Հիշում եք, չէ՞, հարություն, երբ որ Քրիստոսը մտավ դժոխք, դեռևս հարություն չէր առել, ինչ եղավ, այդ ննջեցյալները, սուրբ ննջեցյալները երևացին Երուսաղեմում։ Քրիստոսը հարություն չէր առել, բայց այս անեծք արդեն վերացավ։ Երևացին Երուսաղեմում, բան հետո Քրիստոսը հարություն առավ, եւ հիմա գիտեք, որ մենք մեռնում ենք, այլ չենք գնում դժոխք։ Գնում ենք երկինք Քրիստոսի հետ սպասելու Աստծո որդիների հայտնությանը։ Ուրեմն տեսնում ենք, որ բոլոր անեսքները մեկ առ մեկ, ինչ որ Աստված անիծեց, երկիրը, մարդուն, կնոջը եւ այլն, բոլոր անեսքները Քրիստոսը վերցրեց իրա վրա, այս հարցերը լուծեց։ Հիմա մեզ ինչ ա մնում։ Մեզ մնում ա միանանք Քրիստոսին, միանանք Քրիստոսի եկեղեցուն եւ այս անեսներից մենք ազատվենք։ Դեռևս մենք ուզում ենք մի ոտով երկրի մեջ ապրել, մի ոտով եկեղեցու մեջ, մի ոտով քրիստոնյա լինել, մի ոտով ուրեմն աշխարհիկ լինել, դրա համար էս կիսաօրհնություն, կիսաանեսք, չգիտեմ, կիսատպրատ քրիստոնեական կյանք ենք ապրում, բայց այսօրվա նյութը սա էր, որ սիրելիներ, անեսները եղել են եւ մնում են, բայց Քրիստոսը էս բոլոր հարցերը լուծել է։ Ինքնա բոլոր հարցերի պատասխանը, եկեք դառնանք իրան, եկեք Աստծո որդի դառնանք եւ ոչ միայն անեսներից կվերանանք, հələ մենք էլ Քրիստոսի նման կարող ենք օրհնություն լինել մեր շրջապատի մեջ, թե ֆիզիկական իմաստով, թե հոգեվոր իմաստով, թե մնացած բոլոր իմաստներով։ Թող Տերը մեզ ազատագրի այս ամեն տեսակի չարիքից, թող Սատանային մեր ոտքերի տակ խորտակի ու փառավորվի իր սուրբ եւ մեծ անունը, Հորը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։